Հանցավոր դրսևորումների կանխարգելման և հանրային անվտանգության ապահովման նպատակով Ներքին գործերի նախարարության ոստիկանությունը հանրապետության ողջ տարածքում հետևողականորեն շարունակում է հատուկ միջոցառումները։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության ծառայողները շրջայցեր և ստուգողական գործողություններ են իրականացրել բակային տարածքներում, հավաքատեղիներում, հանրային այլ վայրերում, ուշադրության կենտրոնում պահելով հնարավոր իրավախախտումներն ու հանցավոր դրսևորումները։ Իրականացված ծավալուն միջոցառումների արդյունքում կրկին հայտնաբերվել են քրեական հակումներ ունեցող անձինք, հետախուզվողներ, ապօրինի պահվող զենք-զինամթերք, թմրամիջոցներ և այլն։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության միջոցառումները շարունակվում են։